Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հայտնի էքստրասենս զբոսաբույժ Կարեն Ափոյանին։ Բարև ձեզ, պարոն Ափոյան, շնորհակալ ենք մեր տաղավարում կրկին հյուրընկալելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ ենք։ Պարոն Ափոյան, 44-օրյա պատերազմից հետո թվում էր, թե նոյեմբերի 9-ի հայտնի համաձայնագրից հետո թվում էր, թե զենքերը սահմանում լռելու են։ Սակայն մենք տեսնում ենք, որ վերջին մի քանի օրերի ընթացքում բավականին լարված իրավիճակ է նաև հայ-ադրբեջանական սահմանին, այդ մասին խոսեց նաև ինքը Հայաստանի Հանրապետության վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը, որ ոչ պաշտոնական տվյալներով Ադրբեջանը փորձում է նոր ագրեսիա հրահրել։ Ի վերջո ինչ սпасել պարոն Ափոյան, սահմանին արդյոք այս պահի դրությամբ կա վտանգ, որ Ադրբեջանը կրկին կդիմի լայնամասշտաբ ռազմական գործողությունների։ Նախ ասեմ, որ շատ կարևոր է, որ մենք գիտակցենք, թե պատճառները որտեղ են։ Այսինքն, երբ որ թշնամին խոսում է խաղաղության մասին, խաղաղության կոչեր է անում, ինքը պատրաստվում է հարցակման, թշնամին գիտենալով մեր թույլ վիճակը, սադրանքների միջոցով ուզում է օգտվել ու իրականում վտանգը մեծ է նոր լայնածավալ պատերազմ։ Ժամկետներ չեմ կարող նշել, որովհետև շատ հարաբերական է, կարող է մի օրում ամեն ինչ փոխվել, բայց ցավը նրանում է, որ մենք, ես ասել եմ, որ այդ պայմանագիրը չի կարող խաղաղություն բերել, այդ ժամանակավոր բան է, որ առաջիկա 4-5 տարում ոնց որ ամեն ինչ հնարավոր է, էլի, ոնց որ, բայց մենք չենք պատրաստվում հավուր պատշաճի ճիշտ դիմակայելու, թե երկրի ներսում, թե արտաքին քաղաքականության մեջ, թե զինվելով։ Հիմա պետք չի մեղավորներում փնտրել, ամեն մեկը ունի իր պարտականությունը, իր անելիքը, թող ամեն մեկը իր խղճի մտոք գիտակցաբար, որ եթե ինքը իր անելիքը ճիշտ չանի, կապ չունի ինչ պաշտոնում, ինչ դիրքում, ինչ հենակետում է, հետևանքը լինելու է ոչ թե տվյալ անձի կորուստը կամ ինչ-որ պատիժը, այլ ամբողջ գենի, ամբողջ սերունդի ոչնչացումը։ Մենք պետք է լավ գիտակցենք, ցավոք ցավում նշում, որ մենք չհասկացանք այս դասը, այս պատերազմը ինքը դաս էր, որը դասը չքաղեցինք, իսկ երբ որ դասը չեք քաղում, ավելի նոր փորձություններ են մեր գլխին գալու, մենք պետք է իրականում խորապես հասկանանք, ով ենք մենք, որպես ազգ, որպես մշակույթ, և ինչ ենք ուզում, և ոնց ենք այդ պահպանում։ Ինչ ենք ուզում, պարոն Ափոյան, այս պահին։ Այս պահին ամեն մեկը տարբեր բան է ուզում, ես տեսնում եմ այստեղ ինչ-որ ամբիցիաներ, անձնական շահեր, տեսնում ագրեսիա, տեսնում եմ, չգիտեմ, չարություն իրար հանդեպ ազգի ներկայացուցիչների, որ երևի թշնամին ոչինչ էլ չանի, մենք մեզ կոչնչացնենք։ Հիմա այստեղ քաղաքականությունը շատ մեծ դեր չունի այն առումով, թե ով կգա, կամ այս մեկը գար լավ կներ, այս մեկը գար, չէ, մենք ունենք այն, ինչ ունենք, եթե ունենք ոնց որ ցածր գիտակցություն մեր արժեքների կեղծ պահպանում, ամեն ինչ կեղծիկի վրա հիմնված, այսինքն ամեն պարագայում են կեղծ հայրենասերներ, կեղծ ինֆորմացիաներ, կեղծ հայտարարություններ, ամեն ինչի մեջ այդ կեղծիկը մեզ քանդեց ու քանդելու է, այսինքն մենք ճշմարտության աչքերին չենք ուզում։ Ինչ պետք է լինի, պարոն Ափոյան, որպեսզի հայ ժողովուրդը սթափվի և հասկանա, որ ի վերջո իրապես հայրենիք են կորցնում, ազգ են կորցնում, գեն են կորցնում։ Սրանց ավելի ինչ պետք է լներ, եթե ամբողջ սերունդ իրենք ծրագրավորված, նայեք, ես շատ կարևոր բան եմ ուզում ասել, մեր զինվորը, մեր սպան չի պարտվել, ես չեմ համարում, որ իրենք պարտվել են պատերազմի միջով անցած մեր զինվորները, ճիշտ է, եղել են դավաճաններ, չգիտեմ, ինչ-որ սխալ ինֆորմացիա տարածողներ, բայց մեծ առումով ոքին չի պարտվել, եթե շատ նուրբ հարց է, որ մեզ ուզում են, թե միջազգայինորեն, թե ինչ-որ բաներով մեր, այսպես ասած, վզին փաթաթել պարտությունը, չէ,
Մենք ես չեմ համարում պարտված, ուղղակի։ Մենք պարզապես դավաճանել են պարոնապը։ Դավաճանել են բնականաբար, բայց միևնույն ժամանակ այսպես ասեմ, էլի, դուք պատկերացրեք մի փոքր Հայաստանի մեր զինվորի, ինչ ասած, մարտական ոգին են կան ուժեղ, ճիշտ ունեցանք շատ զոհեր, ցավոք, բայց մեր դեմ մենք պետք է մի հատ օբյեկտիվ նայենք, թե ովքեր էին դուրս եկել, ովքեր, այսինքն մի քանի գերտերությունների լավագույն մասնագետներ, որոնք որ իրականում էլի չկարողացան, հա ինչ-որ տարածքային հարց լուծեցին, բայց այս անկեղծ եմ ասում, նրանց առաջ այլ նպատակներ կային, ծրագրերը ապելին էին։ Իրենց զոհերի թիվը եռապատկվում է մեր զոհերի, եռապատկվում է, եթե ոչ քառապատկվում է, այդ հաստատ բան եմ ասում, ես դա զգում եմ, ես չունեմ կոնկրետ ինֆորմացիա, բայց ես գիտեմ, ուղղակի իրենք շատ խնամքով են թաքցնում ու նաև իրենց այդ, այսպես ասած, չար պլանները մեծ հաշվով չեն իրականացել, որովհետև այնտեղ առաջացել է Թուրքիա-Ադրբեջանի միջև ներքին տարաձայնություն, բայց ցույց չեն տալիս, այդ մի օր պայթելու է, այսինքն այնտեղ արդեն անջր պետք կա, այնտեղ արդեն ուրիշ ներքին հարցեր կան, բայց այդ իրենց մեջ մենք դա չենք տեսնում, իրենք այդ կան միամիտ չեն դա ցույց տան մեզ, իրենք հա ունեցան տարածքային ինչ-որ առավելություններ, բայց մենք չենք պարտվում, մենք պետք է դիտակցենք, բայց վատը նրանում է, որ մենք հիմա չենք պատրաստվում նոր դիմադրության, նոր փորձուներ, մենակ հայտարություններ ենք անում ու բոլորով, որ ամեն մեկս իրականում մեր ազգը շատ լավ ազգ է, ճիշտ է, որ ասում եք գյուղ չկա, որ շուն չլինի, մենք պետք է ընդունենք, բայց ճիշտ, այստեղ մենք պետք է չդնենք անձի պաշտամունքի հաստը։ Այո, դա չերս կարծես տպավորությունը, որ անձի պաշտամունքը Հայաստանի Հանրապետությունում շատ ավելի է գերադասվում։ Անձի պաշտամունքը բերում է աղետ, որտեղ ցանկացած անձ ինքը ունի էգո, իր էգոյով է այս աշխարհան գալում, իր քայլեր էգոյով է և ինքը սխալական է ցանկացած անձ, այսինքն ինչը վերաբերում է երկրի ճակատագրին, երկրի ապագային, այստեղ անձի պաշտամունքը կարող է շատ մեծ աղետներ բերել, ով ուզում է գա, այսինքն անհատականության խնդիր չի, որ մենք մտածում ենք, որ մեկը գա, մեզ փրկի, չէ, այսինքն մենք դառնանք մի բրունզ, բայց վատ այն է, որ մենք չենք կարողանում ճիշտ համագործակցության գալ, այսինքն փոխադարձ մեղադրանք, փոխադարձ մեղադրանք, կրկին անձի, հա, էլի փոխադարձ, ոնց ասեմ, չարություն, այսինքն դա սիրո պակասից է գալի, դա գալիս է շատ խորքերից, մեր գենի հոգեբանության մեջ շատ խորքային բաներ աղավաղվել են, հիմա արդյունքը երևում է, հիմա նայեք, ասենց ասեմ, որ իրականում մենք չենք գիտակցում այն շատ կարևոր ֆակտորը, որ Հայաստանի հայ գենի, մենակ տարածքային չէ նաև հայ գենի նշանակությունը երկիր մոլորակի զարգացման առաջ գնալու էվոլյուցիայի համար շատ խիստ անհրաժեշտ է, եթե հայը չլինի, երկիր մոլորակը, մարդկությունը շատ մեծ անկում կապրի և գնա ինքնավոչնչացման, իսկ շատերի մոտ նույնիսկ հարց է առաջանում, ուր է մեր հավատը, ուր է աստված կամ մեր աստվածությունները, խիչ են օգնում, խի թույլ տվեցին, նայեք, ստեղ մի պարզ բան ասեմ, որ ցավոք պետք է ասեմ այդ ինֆորմացիան, որ շատերս մատների արանքով ենք նայի, հիմա նոր-նոր ուզում են դրա դեմ մարմեն, այն սերունդը, որը ոչնչացավ, այսինքն գենոցիդ արեցին, ճիշտ է, թշնամին արեց, արդարացում չկա, իրականում ցավալի է, կորուստ է, անվերադարձ կորուստ է, բայց 2000 թվականների սկզբից մինչև մի քանի տարի շատ ակտուալ էր սելեկցիոն աբորտները, շատ, այսինքն հատկապես, որ աղջիկ երեխայի գալի հեռացնում էին, այսինքն մենք ինչքան զո ունեցանք, այդքան աբորտ են արել, եթե ոչ ավել, այսինքն այդ տիեզերքի պատասխանն է, իրավունք չունես, այսինքն
իրականում շատ զոհված հերոսներ, սիմվոլներ կան, իրենք տան միակ տղան էին, որոնք որ ոնց որ այդ սպասում են։ Այո։ Ինքն մենք չենք կարող Աստծուն խաբել, էլի։ Մենք Աստծո տվածը պետք է ընդունենք, եթե սերի առումով եմ ասում, կամ չկա անցանկալի հղույություն, այդպես հասկացություն չկա, եթե Աստված կամեցել է այդ ծնունդը, կապ չունի ընդեր ինչ անձնական ներքին հարաբերություններ, չկա անցանկալի հղույություն, ցանկացած հղույություն ինքը ցանկալի է, այսինքն դեր Աստված դա հայարքի բարդությունն է, պարոն Ապոյան, երբ օրինակ դրա համար այդ մեր վախերն է, որ մենք մտածել ենք, որ տղագազ զինվոր դառնա, գնա կրվի մահանա կամ հերոսանա, չէ, մենք պետք է էլի իրականում տղա բնությունը կարգավորում է, այսինքն ինքը գիտի ինչ դա, որ տարածաշրջանին ինչ գենին, իսկ մեծ հաշվով ընդադրենք ստատիստիկայով 107 տղա է ծնվում, 104 աղջիկ։ Այսինքն տղաները էլի շատ են։ Բայց մեր ներքին վախերն է, որ մենք կամ ինչ որ մտածում ենք տղա, այսինքն հա թողա, բայց դա ուզում եք տղա ունենալ, կունենա աղջիկներին մի մերժեք, որովհետև այդ մեր մայրերն են դառնալու, մեր սերունդ տվողն են դառնալու։ Մենք այդ կտրեցինք, չգիտակցելով շատ է իրանց անձնական, չգիտեմ, ինչ որ բաների համար ամբիցիաների, էլի։ Այդ կոչվում է, այդ էլ է ցեղասպանություն, ինչ որտեղ ներքին ցեղասպանություն է։ Մենք պետք է ճիշտն այն ճշմարտության աչքերին։ Իսկ այդ դիեզերքի պատասխանն է ինչ որտեղ։ Զուտ ես իմ մասնագիտական էներգետիկ առումով եմ ասում, կարող շատ էլ քննադատեն ընդունեն, չընդունեն, ես դրա հետ կապ չունեմ, ես ասում եմ իրականությունը, որ ես ընկալում եմ։ Ես դեմ եմ ցանկացած տիպի ընդդատումների, եթե իրականում առողջ է։ Որտեղ այդ սերունդի այդ ոնց որ դիեզերքն է նպաստում, դուք չեք պատկերացնում ինչ է տեղ ունենում, երբ որ պետք է պտուղ ձևավորվի, ինչ ուժեր է օգնում դիեզերքից, որ այդ գա իր ծրագրով նպատակով, մենք մեր կարճ խելքով ուզում ենք ինչ որ մեզ հարմարեցնել, չէ, չի կարելի։ Համար կոչ եմ անում ամեն մեկի ներսում գիտակցի եւ նման սխալ քայլ չանի, որտեղ այդ մեր ազգի վրա ծանր կարմա ենք կուտակում։ Ես նաև ցավում եմ, որ ամեն օր լսում եմ իրար են սպանում մեր ներսում։ Այդ այդտեղ մեր ներքին նկարագիրը շատ տխուր է, բա թշնամին է դա, պետք է օգտվի, որտեվ իրականում շատ լուրջ վտանգ կա ամեն վարկյան, որ մեզ ոչնչացնեն, մեր գենը քանդեն, ոչնչացնեն, իրենք կարողացան քանդել տարբեր Պաստորեն, մենք էլ նպաստավոր պայմաններ ենք ստեղծում։ Միանշանակ մենք պետք է գիտակցենք, որ մեր խնդիրը մեր երկրի ներսում է, մեր անձերի կրթության, ոչ ճիշտ կրթության, տարբեր այլասերված բարքերի, չգիտեմ, դրսից բերված ծրագրերի, դրսից բերված դեղերի, դրսից բերված չգիտեմ ինֆորմացիաների, կազմակերպությունների հիման վրա մենք չենք կարող պապանել մեր երկիրը, որովհետև ծրի բաները թակարդում է։ Այդ շատ լավ իմացեք, որ դա մեկ ինչ որ մեզ մի բան է տալի, ինքը ունի հերար նպատակ, շա ունի։ Մենք պետք է չայերի ճիշտ համընկնում լինի, ոչ թե մենակ կորուստ մեզ, էլի։ Պարոն Ափոյան, ըստ էության կարելի է ձեր կանխատեսումներից ենթադրել, որ այս պահին հայազգը, Հայաստանը կանգնած է շատ վտանգավոր, այսպես փուլում, որից այն կողմ մենք պետք է որոշենք, մենք ուզում ենք ընկնել այդ անդունդը, այսպես կոչված, թե դուրս գալ կամաց-կամաց այդ անդունդից։ Ինչ անել եւ ովքեր պետք է անեն, հա, յուրաքանչյուրս մեր մեջ, դուք շատ ճիշտ նշեցիք, յուրաքանչյուրս մեր մեջ պետք է կարողանան գիտակցել մեր պատասխանատվության չափը, հա, բայց ով է այն անձը, ով պետք է համախմբի, ինքնակազմակերպի կրկին հայազգին։ Անձ չկա, անձ մոռացեք անձ, այսինքն անձիկ միշտ պարտվում են։ Ինչ անել այս դեպքում։ Ինչ անել։ Մենք տեսեք, մենք այդքան ցավոտ պարտությունից հետո, ցավոտ զիջումներից հետո շարունակում ենք այսպես։ Ես սենց ասեմ, ես չգիտեմ, կարող կոպիտ լուծումներ է, եթե խոսքը վերաբերվում է պետության զարգացման, անվտանգության, չգիտեմ, առաջխաղացման հետ, այստեղ այս խնդիրները ավելի խորացան, երբ որ երկրու ներսում տիրեց անպատժելության մթնոլորտը։
Այսինքն անպատժելության մթնոլորտը ծնել են նոր փորձություններ, աղետներ։ Ահա շատ կարևոր է, որ երբ որ մեկը էլի սխալվի, ինչ որ մի սխալ բան անի, ի վնաս մեր ազգի, մեր երկրի անվտանգության, դա խստագույնս պետք է պատժվի բոլորի աչքի առաջ։ Օրինակ, Եվրոպայում կամ Անգլիայում սխալ դատավարություն տարած դատավորի կաշինք հերտել են, հանել են, ամբողջ երկրով պտտել են, որ տեսնեն, ով որ սխալ անի, արժանանալու են նույն ճակատագրին։ Մենք այսօր չտեսանք, մենք գիտենք փաստացի, որ ովքեր են երկրի ներսում մեր զինվորին դավաճանել։ Մահանները կարևոր չեն, բայց ուր ենք իրեն, ուր են իրենք և ինչ պատասխանատվության ու ենթարկվել, դա է հարցը։ Դա չէ, ինչ որ անձ գա, ոնց որ անձը չի փրկելու, պետք է սիստեմ լինի, ինստիտուտ լինի, որ այդ ինստիտուտը լինի բացարձակ, այսինքն անձերն մխելի, ոչ ոք ծանոթ բարեկամ խնամի չլինի, էլի այդ հանուն ազգի, մենք ես չեմ տեսել այս 30 տարվա մեջ մեր անկախ Հայաստանում այդ համակարգը չկա, այդ կա, մենք հիմա ժամանակ չունենք զրոյից սենց դնենք, մենք ժամանակ չունենք, մենք հիմա առաջնահերթ պետք է ինքնապաշտպանվելու համար ինչը պետք զինվել, ինչը պետք գիտակցել, ինչը պետք կազմակերպվել։ Պարոն Ափոյան, որտեղ են այսօր զինվորին դավաճանացները? Չգիտեմ, հետ ես չեմ որոշողը, ամեն դեպքում անպատիժ են, որտեղ են, ինչ կարևոր է, որտեղ են։ Իսկ առաջիկայում նրանք, այսպես ասած, ջրի երես դուրս կգան, ըստ ձեզ թե կշարունակվի անպատժելիության մթնոլորտը։ Մեծ բան չի փոխվի, հավատացեք, մեծ բան չի փոխվի, որտեղ չկա այդ սիստեմը, այդ համակարգի մասած, որ կարողանա, վաղ չկա անողի մեջ, որ ինքը գիտի, արեց անպատիժ մնաց, էլի է անելու, կամ այդ մթնոլորտն է, անպատժելության մթնոլորտը։ Պարոն Ափոյան, նկատի ունեմ այսօր այդ դավաճանացների շարքում կան անձինք, ովքեր շարունակում են բարձր պաշտոններ զբաղեցնել և ըստ էության այդ այդքան կարևոր չի, էլի կարա լինի, ես այդպես չեմ ուզում անձնավորեմ իրականում, որ այստեղ ուղղակի ես շատ կարևոր բան գիտեմ իմ դաշտով, իմ ինֆորմացիայը, որ անպատիժ ոչ ոք չի մնա առաջում, չի մնում տիեզերքում, կարող մեր ֆիզիկական իրականության մեջ չկարողանան իրենց պատասխանը տալ։ Իրենք իրենց ներսում գիտակցում են, որ իրենք դավաճան են։ Միանշանակ, ամեն ինչ ունի բումերանգի էֆեկտը, էլի չնամին էլ իր բումերանգի էֆեկտը պետք է ստանա, ու ստանում է քիչ-քիչ քայքայումով տարբեր ձևերի, էլի, բայց այստեղ մենակ ինչ-որ թշնամուն մեղադրել կամ միջազգային հանրությանը, այդ մի տեսակ անիմաստ է, մենք, երբ որ մենք ուժեղ լինենք, մեր հետ հաշվի կնեսնեն, այսօր աշխարհը մեր իրականության հետ, մեր երկրի հետ հաշվի չի նստում, իսկ այդ ստատուսը մենք ենք գցել, ոչ ոք չի գցել։ Կարողանանք վերականգնել։ Մեզանից է կախված, իհարկե, եթե ճիշտ կառուցողական իշա ազգի, ոչ թե իշա անձերի կամ ամբիցիաների կկարողանանք, բայց չի գալու ինչ-որ մի անձ փրկի մեզ, չէ, մոռացեք էլ այդ։ Հիշում եմ, որ մեր հարցազրույցներից մեկում դուք անդրադառնալով արտաքին քաղաքականությանը նշել էիք, որ Թուրքիան մասնատվելու է և այդ մասնատման գործընթացը կամաց փուլերով է, հա, այսօր ինչ իրավիճակ է, հաշվի առնելով, որ տպավորություն է, որ արտաքին խաղացողների մեջ Թուրքիան գնալով ավելի հզորանում է, սակայն իրականությունը ինչպիսինն է, թե դա պարզապես այսպես շիրմա է, որ իրականում հզորանում է ներքուստ ինչ-որ… Նայք, չարը, որ ինքը ոչ թե հզորանում է, այլ կատաղում է, ինքը ուժեղ է, բայց հզոր չի, դրանք շատ տարբեր են, զորություն չունեն, իսկ են տիեզերքից չեն հզորանում, իսկ մեր հայ ազգը ինքը տիեզերքից է հզորացած, բայց մենք որ չենք պահում այդ հզորությունը, հավերժ զորությունը, այսպես ասած, դրա համար մենք պատժվում ենք
որ մենք մեր արժեքները ճիշտ չենք պահպանում, դրա համար մեր ձեռքից քիչ-քիչ վերցնում են։ Թուրքիան որպես ինքը իր ցեղի Էգրեգոր, ոնց որ այդ գենը քոչվոր ցեղի Էգրեգոր, իր մոտ բնազդային շատ զարգացած է համախմբվելը, որտեղ իրենք գիտեն, որ իրենք չհամախմբվեցին անկախ ամբիցիաներից, իրենք շուտ են քայքայվել, ոչինչ, իրենց ուտելու են։ Այսինքն այդ իրենց բնազդը քոչվորների, որ եկավ մեր արևմտյան Հայաստանում, խումբ-խումբ համախմբվեցին ու մեզ դեղից քշեցին։ Հիմա նույն էս խաղաղության կոչերով իրենք նպատակահարմարության կնային, պետք եղավ պատերազմը կանեն, պետք եղավ կլցվեն մեր երկրի ներս, էլի տարիներով կապրեն, ինչ-որ առևտրային կապեր կստեղծեն, ինչ գիտեմ ես, ինչ կանեն, ու խմբեր կանեն ու միանգամից ոնց որ կնվաճեն, որովհետև իրենց այդ ներքին բնազն է տանում դրանց, կարող է իրենք այս տարածքի կարիքն էլ չունենան, բայց իրենց հիմնական նպատակը միասնական լինելն է, իրենք դա գիտեն, միասնական ժառանգը ոչնչանա, իսկ մենք պետք է գոնե այդ սովորենք իրենցից իրենց միասնականությունից, այդ մեր թշնամուց մենք սովորելու բան ունենք, այսինքն այդ խորամանկությունը, խորագիտությունը, այսինքն իրապես խաղեր տալը մենք չունենք, մենք շատ բաց պարզ ենք, աշխարհն էլ չի, ոնց որ աշխարհի համար անտարբերություն է, այն ինչ-որ երկրներ կան, հետաքրքրված են, ուզում են օգնեն, բայց գլոբալ առումով ոչ ոք, ոչ մի պետություն չի կարող մեր երկիրը դուրս բերել այս իրավիճակից, ինչքան էլ ուզում է պայմանագրեր լինեն, մինչև այդ էլի եղել են Սևրի պայմանագիրը, ուրիշ պայմանագիր, ուրա, ինչ արդյունք կա, բայց այդ պայմանագիր ունենար Թուրքիան, հիմա ինքը հասել էր իր նպատակին, ինչ-որ չգիտեմ կաշառելով կամ ինչ-որ, մենք չենք կարող մեր ճիշտը, մեր ռեալ թուղթը, մեր իրավունքը միջազգայինորեն ճանաչել տալ, որովհետև մեր ներսի, մեր երկրի ներսում է այդ ամբողջական չենք ուզում։ Չենք ուզում։ Բանապան, իսկ ինչ է սպասում Արցախին, Արցախցուն, որովհետև մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը շարունակում է իր նկարտումները եւ փորձում է տիրանալ ամբողջ Արցախին։ Չէ, այդքան հեշտ չի Արցախին տիրանալի, ինքը գիտի, որ Արցախին տիրացավ ինքը ավելի է ոնց որ հնարությունները բացվելու, բայց էլի ոնց ասեմ, ռազմական գործողությունների հարցակման վտանգը կա, բայց քանի մի տեսակ ես ներկու զգում եմ, որ ինչքան էլ իրենք սադրեն կամ ինչ-որ բան անեն, կա մեր, այսպես ասած, աստվածների ուժը մեր պահապան, որ չի թողելու, մարդկային ֆակտորով, եթե մարդկանց հույսին թողենք, ինքը ոչնչանալու է, բայց հիմա այդ պայքարն է գնում, որ պահպանվի նուր պլանով, էներգետիկ պլանով մեր երկրի, Արցախի նաև։ Երբևէ կհաջողվի կրկին Շուշին վերադարձնել, պարոն Ափը, ինչ եք զգում։ Շուշին ինքը մի տեսակ կրվախնձոր է, իրականում շատ ցավոտ է այդ հարցը, շատ դժվար է ու այդ մոտ ապագայի հարց չի, այսինքն մոտ ապագայի հարց չի, էլի, այսինքն իրենք Շուշիի միջոցով ուզում են շատ բան անել, այդ իրենց համար, ինչ որ ասած, ֆիշկա է, էլի, այդ մի քիչ ցավոտ հարց է։ Պարոն Ափը, բացի պատերազմի վտանգներից այլ երկրաբանական աղետներ այս պահին Հայաստանին սպառնում են, թե ոչ։ Նաև կա նորինաչափություններ, այդ ոչ ոք չի կարող ասել պարտադիր էս պետք է լինի, պետք է լինի։ Ցանկացած աղետ ինքը մարտացին է, նույնիսկ երկրաշարժը մարտացին է, այսինքն մարտն է պատճառը հանդիսանում, ինչքան էլ տեկտոնային բաներ լինեն, շարժումներ, այդ կոնկրետ մարդկային էներգետիկայի որակը բերում է համապատասխան ռեակցիա դիեզերքում, այդ կլինի երկրաշարժի ձևով, երաշտի ձևով, ինչ-որ փոթորիկների, կարկուտի, ինչ-որ ձևով, այսինքն երբ որ
մենք չկարողանանք մեր ներսում ամբողջական լինել, այդ ցնցումը, որ մեզ արթնացնի, ցանկացած երկրաշարժ գիտակցության բացման համար է, ցնցումը, որ մարդը գալիս է ինչ-որ մի վիճակի, ոնց որ թմբիրի մեջ լինի, կորցնում է իր ապագայի ճիշտ ճանապարհը, իրան մի հատ ցնց շարժում են, որ ինքը արթնանա։ Այսինքն, համար իսկ մեր տարածաշրջանը զուտ էներգետիկ առումով այդ ցնցումների ակտիվություն կա, որտեղ մարդկային այդ մեր լեռնաշխարհը, նաև մեր հարևան ոչ բարով հարևանները իրենք էլ են այդ զոնայի մեջ, այդ միշտ այդ լարվածությունը արդեն էներգետիկա է հասունացնում, որ պայթյունավտանգ իրավիճակն է լինել։ Ինքն այստեղ, գիտեք ոնց է, մենք պետք է նաև ավելի խոր գիտակցենք, ենթադրենք, որ ասում ենք Թուրքիա, այդքան նկատիվ դի չունենանք Թուրքիայում ապրող ժողովրդին, որտեղ այնտեղ շատերը չեն է ուզում շատ բաներ։ Այսինքն մենք արդեն ասոցացվում ենք այդ թշնամու հետ։ Թուրքիա ով է այնտեղ ղեկավարում, ասում ենք Ադրբեջան, ով է ուզում, ինչի այնտեղ էլ կորուստներն են, այնտեղի շատ զինվորներ կամ ծնողներ ուզում էին, չէ, այստեղ ամբիցիա էր, այստեղ քաղաքականություն էր, այստեղ շահ էր, այստեղ բիզնես էր, այստեղ միլիոններ էին։ Շատերը իրականում խորապես չեն ուզում պատերազմ, մերպես սովորական քաղաքացիներս ոչ ոք չի ուզում պատերազմ, այդ լավ հիշենք, էլի, իսկ մենք ոչ թե պետք է ինչ-որ խաղաղության գնանք, մենք պետք է միշտ պատրաստ լինենք ցանկացած պահի հակահարված տալու։ Պարոն Ափոյան, եւ ամփոփելով մեր զրույցը, ուզում եմ հետեւյալ հարց տալ. Ինչ կասեիք Նիկոլ Փաշինյանին, եթե մի օր դեմարտեմ հանդիպեիք։ Չգիտեմ, ինչու այդ պահը չկա, չեմ կարող հիմա չեմ մտածել, որտեղ ես չեմ սիրում մտածելով ապրել, կյանքը ներկայի մեջ է, ներկայում։ Ինչ կհարցնեիք։ Կարող առանձնատու բան չհարցնեի։ Չեմ կարող այդ հարցին պատասխանել հստակ, որովհետև իմաստ չեմ տեսնում, ես կարող եի առաջարկել, ինչ կարող եմ անել այս երկրի համար, իմ աջակցությունը, իմ հնարությունները, ես մենակ այդ կարաջարկեի։ Ինչ հոգևուտ ճակում է Նիկոլ Փաշինյանը այսօր։ Չեմ ուսումնասիրել, չի հետաքրքրում անկեղծ, ինձ անհատականությունները հետաքրքիր չեն։ Որպես երկրի ղեկավար նկատի ունեմ։ Ինքը գոնե փորձում է երկեր գտնել, որպիսի այն մարտահրավերները, որոնց մասին դու կահազանգեցիք, կարողանա հայ ժողովուրդը, հայ ազգը, ի վերջո այն երկիրը, որը ինքն է ղեկավարում, չի տիրապետում իրական ինֆորմացիային։ Խախտում են նրան։ Ոչ թե խախտում են, այլ ինչ է պետք, որ իրականում երկիրը դուրս բերել։ Այսինքն կարող ինքը խորտ է անում, ինչ անենք, ամեն մեկը մի բան ասում։ Ինքը ամեն դեպքում հոգու խորքում ուզում է երկիրը այս վիճակից դուրս բերել։ Կա նման բան, որ ներքին ցանկություն կա, նայեք, ասես ասեմ, ով գալիս է իշխանության, այդ կնի Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Նիկոլ Փաշինյանը, իրենք իրենց մեջ խորքային ամբիցիա ունեցել են դրական բաներ անելու, բայց որ եկել տեսել են, որ կան որոշակի պարտականություններ, միջազգային ինչ-որ սահմանափակում, այդ ոչ ոք ոչ մեկի չի ասում։ Իրենք արդեն իրենց աշխարհայացը գործելա ոչ փոխվում է, այդ համաշխարհային խնդիր է, որտեղ իրենք սենց օդից հեռվից հեշտ է ասել է, որ ես կամ իշխանության, ես կանեմ, ենք կանեմ, ենք կանեմ։ Նկատի ունեմ ձգտումը այդ իրականում կա մտահոգություն, կա մտահոգություն, կա ձգտում, բայց դա քիչ է, իմ համար քիչ է, որտեղ ռիալ լուրջ հոգևոր պլանում փրկել Հայաստանը, որտեղ եթե հոգևոր պլանում ես ոչ մեկի մեջ, ոչ մի նախագահի մեջ հոգևոր պլան չեմ տեսել, օրինակ ստեղ շատ մի հետաքրքիր բան կա, կարող է շատեր ասեն պատահականություն է կամ համընկնում է, այնք մենք այնք արարիչ, արարչական ենք, աստվածային ենք, արենք, արև, լույս, արարչական ենք, մեր անկախ Հայաստանի ոչ մի նախագահի կամ վարչապետի
անվան մեջ ատառը չկա։ Նախախնամությունը։ Միանշանակ այդ մեսիջը։ Հասկացեք, չկա։ Ան ամենակրկնվող տառն է։ Չկա։ Դրան ինչպես է։ Իլոնը։ Ակա ատառը կա։ Պաստորին ես փրկիչներից մեկն եմ։ Հա, ինչ որ։ Դուք եք։ Չէ, եթե խոսքը վերաբերվում ինչ որ պատասխանատու, դուք էլ ձեր տեսանկյունից բնականաբար։ Հասկացա՞ք։ Այսինքն այս շատ կարևոր է, որտեղ մեր այբուբենի ամեն մի հնչյունը, այսինքն ԱԲ չէ, այբ, բեն, գիմ։ Այսինքն շատ կարևոր է, որ ամեն մի հնչյունը ակտիվացնում է մեր աստվածությունների ամեն մեկը մի դից է։ Մենք 36 դից ունենք։ Ոնց որ երբ որ ամբողջական այբումենը արտաբերում ենք գիտակցելով, մենք ոնց որ ուղենք շնորհակալություն հայտնենք կամ աղոթք ասենք, ակտիվացնենք կապ ենք ստեղծում։ Այսինքն մենք ունենք աստվածային առարջական լեզու, գիտություն, որը ճիշտ է շատ աղավաղվել է, բայց էլի ինչ որտեղ մնացել է։ Հիմա մենք ինչ ենք անում այս վերականգնելու համար։ Ոչ մի բան չենք անում։ Ինչ որ անհատներ իրականում աշխատում են, պեղում են գնում, բայց ինստիտուցիոնալ մակարդակով ոչ մի բան չի արվում։ Հիմա իմ խնդիրը ավելի շատ ես տեսնում, որ էներգետիկան է քանդվում այս երկրի, ոչ թե ինչ որ տնտեսություն, ինչ որ սաման, այդ սաման շատ հարաբերական, եթե էներգետիկան վերականգնվի, չսամանը միանգամից կվերականգնվի։ Այդ ձեր ասած շուշին էլ հետ է։ Մի օրում կարա ծրագիր փոխվի, եթե էներգետիկան երկրի ներսում սկսի ճիշտ աշխատել։ Այդ տիեզերքն է որոշում, եթե տիեզերքը որոշեց, որ մենք արժանի ենք այդ ճիշտ պահպանելուն, հասնելու դրան, այդ մի ժամվա խնդիր է։ Ոչ թե ինչ որ երկրների ստորագրության, չգիտեմ ինչ, այդ արարչի համար զրո է։ Հասկանա՞ք։ Մենք պետք է այդ տեսանկյունով նայենք, ու նաև ուզում եմ, չեմ ուզում ինչ-որ քննադատական խոսք ասել, բայց ստեղ այս մեր ցանկացած աղետի կորուստի պարտության ինչ որ տեղ, այսպես կորուստների պատասխանատվությունը կա հոգևոր դաշտի մարդկանց, հոգևոր աշխարհի, որտեղ որ այնտեղ մենք հոգևորական էլիտան, ես փաստացի ասում եմ, ծառայում է չարի։ Չար էներգիան են կապ չունի որ երկրին, որ պետությանի, ինչ-ինչի, չարից է ինքը ծառայում։ Այսինքն այնտեղ չկա իրականում հոգևոր արժեքների անկեղծ ցգտում, որտեղ հոգևորականությունը, հոգևոր էներգիան, չգիտեմ, մեր կրոնը շատ մեծ զենք է, եթե ճիշտ պրոպագանդվել, եթե մենք կարողանանք այդ օրերին կամ առհասարակ ներկայումել, ոչ մի բան չի արվում հոգևոր էլիտայի կողմից, ես չեմ ասում անհատ, չգիտեմ, հոգևորական տերտերների կամ ինչ-որ բաներ, որ գնան շուտ եկեղեցու, ընդհանուր ինստիտուտը։ Հա, իրենց գլուխը ինքը իշա հայանպաշ չի։ Այսինքն քրիստոնյա աշխարհի հանդեպ նման ոտնցկություն բաղակակիք սա աշխարհում մեկ։ Դե հայտարություններ եղան բանալի։ Չէ, այդ հետո կամ չեք պատկերացնում իրականում ինչ ուժ զորություն է։ Իրականում եթե սարդարապատը վերցնենք, հոգևորական դաշտը փրկել, այդ ոգին բարձրացրել։ Նույնը ավարայի ճակատամարտ։ Միանշանակ, հիմա մենք այդտեղ բաց ունենք։ Իսկ այդ բացը անսերս ինչքան էլ լրացնենք, այդտեղ այդ շարժի ճյուղը, որ ասում եք անհատ, տղանաճ այդ հոգևորական ճիշտ, որը կեղծ է, իմ համար կեղծ է։ Կեղծ է, իրանք ամեն մեկը իրանք շահին են նայում։ Այդտեղ պիտի մաքրվի, ավելի լավ է չլինի, քան դենց լինի։ Այս պարզ ասում եմ, այդ իմ զգացածնում անձնական կարծիքն է, ուրիշների բանով չեմ առաջնորդվում։ Իսկ այն այդ կեղծիկը, այդ կիսատությունը, այդ անգրագիտությունը, իսկական հոգևոր արժեքները, որ մենք աղավաղել ենք, մենք նարեկացիում ենք, ներսես շնորհալի ունենք, չգիտեմ, Խելմիան հայրիկ ենք ունեցել, շատ, այսինքն այդ այսօր մենք կրողը չենք այդ իրենց հետևորդների։ Այսինքն Աստուծո հեռացել ենք, պարոն։ Միանշանակ։ Դե համար ոչ մեկին պետք է չմեղադրենք, մենք պետք է մոտենանք այդ նուրբ էներգիաներին, գիտակցենք, և
հիմնական սիրո պակասն է, իրար հանդեպ փոխադարձ սիրո հարգանքի են, տարական հարգանքի էներգիան, երբ որ վերականգնվի, թե մեղադրելը հեշտ է։ Իսկ եթե կա երկու կողմ, մեղադրող ու մեղադրվողը, երկուսն էլ մեղավորն արդեն։ Վերջ։ Ուրիշ տարբերակ չկա։ Եթե ունեք խոսք ուղված մեզ հետևողներին, սիրով։ Սուղակի ուզում եմ մի բան ասեմ մեր ազգին, մեր ժողովրդին, որ հերիկե կեղծիքի մեջ ապրենք, ավելի լավ է դառը ճշմարտության աչքերին նայենք, զգանք, այդ տառապանքից մեր մեջ ուժ ծնի, այդ ուժը մեզ տա ոգի հաղթական, և այդ ոգով գնանք առաջ, այսինքն միասնականություն, ամեն մեկս մեր տեղում դիրքում։ Շնորհակալ եմ ձեզ այդ պարոն Ափոյան։ Մենք հիշեցնենք, մեր տահավարում էր հայտնի էքստրասենս Բուսաբույժ Կարեն Ափոյան։